եղել, հենց աշխատել էի Տաշիր պիցցայում, ինձ հանեցի։ Դե Արցախում ես տենց էի աշխատում, ասեցի արցախցի ես, ասում են գնա որ եմ բողոքի, ամա որտեղ ուզում ես գնա, Փաշյանին ես գնա որ բողոքես։ Հետո ինձ կանգնեցրին, չթողեցին բողոքի։ Այսինքն դուք Տաշիր պիցցայում աշխատում եք, ձեզ հանեցին աշխատել։ Եմ գնացել, հա, Արմավիր, դղից ինձ հանեցին, որ ես արցախցի եմ, բայց սա գործը համարյա 60 բանը ես եմ արել, լավ աշխատել եմ, բայց սա Բայց ուղղակի արցախցի լինելու համար հանել են աշխատանքից։ Ասացին։ Ես Գազարյանի մոտ եմ գնացել, օգնական Տաշիր պիցցայում։ Ինքը տենց ասեց։ Ամա գնում ես գնա, ասում գնում եմ Փաշյանի մոտ, ամա գնա։ Բայց դուք գիտեք չէ՞ որ Տաշիր պիցցան Սամվել Կարապետյանին։ Հա, հա, գիտեմ։ Գիտեմ, ես այնքան աղոթք եմ արել, որ շուտ դուրս գա մոտիկանամ իրան, ասեմ, որ տենց բան ա կատարվել։ Հա, հա, ինքը չի իմանում։ Վայ ապրեք, մասա, սիրտս մի քիչ հանգստացա, որ խոսեցի։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։